Չունենք, որովհետև ընտրական օրենսգրքի տրամաբանությունը հետևյալն է, հա, որևէ ընտրական process-ին մասնակցող մարդ բացի այն բարող ընտրական հանձնաժողովի անդամից պետք է հասանելիություն չունենա, որովհետև եթե մասնակցող մարմինները հասանելիություն ունենան, դա հնարավոր գործիք է վերահսկելու քաղաքացիների մասնակցելիությունը անվանական։ Չէ, հանձնաժողովի անդամներից ահազանգ լիներ։ Չէ, այդպիսի իրավիճակ Կխնդրեմ միջև այս պահը, եթե այլ հարցեր կան կարող եք ավարտել, որ չկրկնություն Ես ներկայացնում եմ ընդհանուր, ահա բարի։ Երկար չեմ, հա։ Շատ լավ, կուզեի ընդհանուր ներկայացնեիք օրվա սկզբից մինչև այս պահը, ինչ հիմնական ընտրախախտումներ եք նկատել որ ուժերի կողմից եւ արդյոք համապատասխան մարմինները ձեր ահազանգերին տվել են ընթացք։ Բարի։ Առավոտվանից ներկայացրեցի, որ խախտումները մի քանի տեխնիկական ու բովանդակային բնույթի են դասակարգում, տեխնիկականները ներկայացրեցի, որ օրինակ սկսած տարածքից տվյալ ընտրատեղամասային տեղամասի չի համապատասխանում քանակին, հա, այն ընտրողների ու լրացուցիչ նեղվածություն է ստեղծում, ասեմ ավելին, մենք գիշերվանից ենք սկսել մոնիթորինգ անել, բոլոր քաջատեղյակ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ուղիղ հեռարձակում է ապահովում ընտրատեղամասերից, այո, բոլոր ասեմ ավելին, բայց գիշերը մենք արձանագրել ենք, որ մեկ ընտրատեղամասի ուղիղ հեռարձակումը անջատված է եղել, բնականաբար դրա վերաբերյալ արձանագրումը կազմված, ասեմ ավելին, եղել են տեղամասային կենտրոններ, որտեղ քվյախցերի հետևի հատվածները հասանելիություն են ապահովել խախտելու ընտրական իրավունքի գաղտնիությունը, այսինքն հետևը արկա եղել աստիճաններ, չկնքված, չկապարակկված դուռ է եղել, որը բացելու արդյունքում հնարավորություն է եղել։ Մենք գիշերը ահազանգել ենք, օրինակ եղել է քվյախցի կողքը ցայտաղբյուր, այսինքն երբ այլ քաղաքացի մոտենար փորձեր օգտվել ջրից, կտեսներ մյուս քաղաքացու ընտրական իրավունքի իրացումը։ Որտեղ են ցայտաղբյուր եղել։ Դպրոցի մեջ մշակութային կենտրոններ մեջը ցայտաղբյուր կար, բայց մեր ահազանգից հետո փակել ենք։ Դա թե ինչ է։ Տեսեք, դա կոմունիկացիաներն են ապավել, որ ջրից ասի չզրկվեն։ Չէ, ի սկզբանե եղել է նորություն նոր տեղադրված կոմունիկացիոն համակարգ չի եղել, ի սկզբանե այդտեղ արկա եղել, բայց պարտավորվածություն կա քվյախուցը այնպես ապահովել ու տեղադրել, որպեսզի որևէ կերպով մարդու ընտրական իրավունքի գաղտնիությունը չխախտվի։ Իսկ այս պարագաներում բոլոր իմ կողմից մատնանշված հստակ արձանագրումներով տրված է։ Շարունակենք բովանդակային խախտումներից ունեցել ենք արձանագրված էլի ընտրական իրավունքի գաղտնիության խախտման երկու դեպք, երբ քաղաքացին հրապարակայնորեն ցույց է տվել այն քվյաթերթիկը, որը ընտրում է, դուք գիտեք, դա քրեական օրենսգրքով նախատեսված հանցավոր արարք է, անգամ իր ընտրության իրավունքը քաղաքացին իրավունք չունի հրապարակել տեղամասային կենտրոնում, դա որակվում է որպես քարոզչություն։ Ունեցել ենք եւս մեկ դեպք, որը ցույց չի տվել, բայց հրապարակել է, թե որ քաղաքական ուժին է ցանկանում իր քվեն տա, ունեցել ենք իրավիճակ, որ քաղաքացին քվյաթերթիկները վերցնելուց հետո հրապարակային դրանք պատրել է, հեռացել է, հետո վերադարձել է տեղամասային կենտրոն, կրկին ցանկություն է հայտնել այնուամենայնիվ իր ընտրական իրավունքը իրականացնել։ Ունեցել ենք դեպքեր, երբ ընտրությունների մասնակցող տեխնացուն նաև վստահված անձ է եղել, արձանագրում ենք կատարել ու հեռացվել։ Քաղաքացիական պայմանագրի ուժի անվանական ավագանում տեխնացուն նաև վստահված անձի բեյջ է ունեցել։ Այդ արձանագրվել է։ Այս պահի դրությամբ հրապարակում ենք, արձանագրում ենք անում, այնուհետև կարծում եմ մեր արձանագրումների հիման վրա ամփոփիչ արձագանք է տալու։ Բայց ինչ այս ինչ պետք է աներ։ Քանի որ խնդիրը լուծվել է, տեսեք, դիտորդը արձանագրել է փաստը, մենք կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ կապ չենք հաստատել, որովհետև տեղամասային հանձնաժողովի միջոցով խնդիրը լուծել ենք։ Մենք կապ ենք հաստատում, եթե տեղամասային ընտրական հանձնաժողովը չի համագործակցում ու հրաժարվում է լուծել։ Այս պահի իմ հարցը Տիգին Մելոյանի մասին էր, թե մինչև այս ինչ պետք է գրանցել է։ Տեսեք, այդ խնդրահարույց, քանի որ տեսեք, այդ խնդրահարույց, քանի որ իրենց մոտ է գեներացվում բեյջերը, կարծում եմ հնարավոր է տեխնիկական խոտանա, որովհետև պետքա նույնականացվեր անձը, հա, չէր կարող տեխնացուն չի կարող որևէ կերպով հանդես գալ որպես վստահված անձ։ Այս արձանագրեմ նաև մյուս դիտորդական մեր դիտորդների եւ ընդհանուր ձեր իրազեկվածության համար, տեխնացուները իրավունք չունեն գտնվելու տեղամասային ընտրական հանձնաժողովներում եւ տեղամասային կենտրոններում բացի հաշվարկի պահից։ Հաշվարկի ժամանակ յուրաքանչյուր տեղամասային կենտրոն կարող է տեխնացու մտնել եւ վերահսկել։ Ուրիշ տիպի խախտումներ։ Հա, բարի։
Խախտումներից էի հարցում, ԿՊԱ-ական պատգամավորների ենք մենք տեսել, ծրագրերը ֆիքսել պաշտոնյաների, մարզպետ, չգիտեմ, նախարար, իրենք տեղամասերում երևացել են, առասարակ նման շարժ նկատել։ Ես մեր դիտորդների կողմից չի արձանագրվել, որ իշխող ուժի կամ որևէ այլ ուժի թեկնածուները մարդիկ, ովքեր իրավունք չունեն գտնվելու տեղամասային ընտրական հանձնաժողովում գտնվեն տեղամասում, բայց ունեցել են, որ ավականու անդամներ են մոտեցել, էլի կրկին արձանագրելուց հետո, չէ, տեղի, տեղամասային կենտրոն են մտել, արձանագրելուց հետո հեռացել են, արձանագրել են իրավունք չունեն։ Իրանք եւս իհարկե տեղամասային ընտրական հանձնաժողովում տեղամասային կենտրոնում իրավունք ունեն գտնվելու վստահված անձինք, դիտորդները, հանձնաժողովի անդամները եւ ընտրողները, մարդիկ ով ընտրական իրավունք են իրացնում։ Հասկացա, որ դուք ընդհանուր առմամբ այն խախտումները, որոնց մասին ասացիք, եթե այլ բաներ կան, խնդրեմ շարունակեք։ Հա, ես շարունակեմ, էլի, եթե կարելի է։ Տեսեք, բավականին շատ արձանագրումներ են ունեցել, երբ մարդիկ գնում են տեղամասային կենտրոն եւ ասում են, որ ինձ օգնություն անհրաժեշտ, իրենց ուղղորդող բարեկամներ են լինում։ Այս իրավիճակներում մարդու քվյախցին իրավունք ունի երկրորդ այլ անձ մոտենալ միայն բացառապես այն դեպքում, եթե տվյալ անձը խնդիր ունի ֆիզիկապես իրականացնելու իր ընտրական իրավունքը։ Օրինակ դեպքա ասում է ես լավ լսողություն չեմ լսում ու խնդրում եմ որ բարեկամը օգնի։ Այս իրավիճակում չի կարելի թույլ տալ, հանձնաժողովները պետք է արձանագրում անեն եւ մեր դիտորդների կողմից ֆիքսելու եւ պնդելու պարագայում այդ արձանագրումները արել են։ Մի դեպք է եղել, որ բարեկամին թույլ են տվել, հանձնաժողովը հետո կրկին մեր դիտորդի կողմից նկատառում ներկայացնելուց հետո այդ արձանագրումն իրենց մոտ իրականացրել են։ Այսինքն հիմնականում են խախտումները, որոնք կարող էին լինել, կանխվել են, ոնց հասկացա։ Տեսեք, այո, կամ եթե չեն կամ կանխվել են, նախապես նկատառում ներկայացնելուց հետո, կամ էլ դրանից հետո արձանագրությունը կազմված է։ Մենակ մի դեպք ունենք, երբ ընտրական տեղամասային ընտրական հանձնաժողովի նախագահ ցուցակների հետ կապված դեմ է հանդես եղել եւ չի թույլ տվել, որպեսզի դիտորդը իր արձանագրումը անի գրանցամատյանում, սա եւս խնդրահարույց է, որովհետեւ ինքը իրավունք չունի գնահատողական նրբերանգներ ներկայացնել, թե դիտորդը արդյոք այդ իրավիճակը խնդրահարույց համարում է, թե ոչ։ Իսկ դուք կարող եք Տիկին Մելոյան այդ ամեն ինչը հաշվի առնելով գնահատական հնչեցնել այն խախտումները, որոնք որ արձանագրվել են, գուցե արձանագրվել նաեւ ձեր դիտարկումները հաշվի առնելով կարող են օրինակ ազդել ինչ որ այո, մի երկու խախտում էլ ասեմ, ընդհանուր ամփոփիչ խոսք ասեմ, տեսեք նաեւ խախտման արձանագրում է եղել, երբ ընտրական հանձնաժողովի նախագահի գործունեությանը միջամտել են վստահված անձինք, շատ ակտիվ անընդհատ ուղղորդել են, եղել է դեպքեր, եւ որ այո դրսից ուղղորդումներ է ֆիքսվել, եղել է արձանագրված դեպք, որ դրսում մեքենա մի քանի անգամ անձանց է բերում տանում, բայց իմ դեռ այս պահի դրության այո նույն մեքենան տարբեր ընտրողների ամփոփիչ ասեմ, բայց ընդհանուր առմամբ այս պահի դրությամբ ժամը 4-ն անց է, եթե ընդհանուր գնահատական տանք, իմ գնահատմամբ այնպիսի բնույթի ու ծավալի ընտրախախտումներ տեղի չեն ունեցել, որոնք կարող են ընտրությունների արդյունքները այս պահի դրությամբ կասկածի տակ դնել։ Դրանք մեծամասամբ էլի ընդգծեցի տեխնիկական են, իսկ բովանդակայինների հետ կապված օրինակ ամենախնդրահարույցը իմ գնահատմամբ դա քաղաքացիների հաշվառման հասցեների հետ խնդիրն է, մենք քաղաքացիներին ուղղորդել ենք ոստիկանություն, որպեսզի դիմումներ ներկայացնեն։ Ինչ էր միադայել կմանրամասն հաշվառումը, այսինքն մարդը մոտենում է, դրսում կներեք, դրսում փակցված ցուցակները ուսումնասիրում է, որպեսզի հասկանա արդյոք ինքը առկա է ցուցակներում եւ մտել է տեղամասային հանձնաժողով ահազանգել է, որ իր հաշվառման հասցեում գրանցված են անծանոթ այլ անձինք։ Այդ պարագայում մենք մարդուն պարտադիր կերպով արձանագրվել է այդ իրավիճակը մեր դիտորդների կողմից եւ քաղաքացուն հանձնաժողովը պարտավոր է ուղղորդի, որպեսզի գնա ոստիկանություն, ներքին գործերի նախարարություն դիմում ներկայացնել։ 10-ից ավելի արձանագրում ունենք նման իրավիճակի։ Եվ Տիկին Մելոյան, խնդրեի դուք նշեիք այս խախտումները հիմնականում արձանագրվել են քաղաքացիական պայմանագրի կողմից, ես ճիշտ հասկացա։ Տեսեք, քաղաքացիների հետ խախտումը չենք կարող մենք որակում տալ, հա, այդ մարդիկ ում օգտին են, մեծապես որակելի չէ ըստ էության իրավապահ մարմնի կողմից, օրինակ նույն հաշվառման հետ կապված խնդիրները մենք ունենում ենք ներքին գործերի նախարարության հետ կապված, որովհետև իրանք են ցուցակները տրամադրում, իսկ ընթացակարգը ինչպես է մեր երկրում գիտեք, տեղամասային տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ ըստ ընտրական օրենսգիր սահմանադրական օրենքի հստակ պահանջ կա, որ պետք է առնվազն 6 ամիս առաջ հաշվառում ունեցող մարդիկ հնարավորություն ունենան ընտրական
իրավունքի։ Այս կարևորագույն կարգավորումը ներդրված է, որպեսզի հնարավորություն չտա, հաշվառումները փոփոխելով ընտրական ակտիվություն ապահովել տարբեր մարզերում կամ համայնքներում։ Հիմա այդ արգելքի տեսանկյունից բնականաբար, օրինակ նույն Գյումրիում մենք նախորդիվ հարցումներ էինք արել թվաքանակները, գրանցումները եւ այլն վերահսկելու տեսանկյունից։ Հիմա եւս այդ հաշվառման հետ կապված խնդիրները, քանի որ անվանական առանձնացված այդ քաղաքացիները տվել են իրենց տվյալները, փորձելու ենք հետագայում հարցումների միջոցով հասկանալ ինչի արդյունքում է եւ այո, ինչ խնդրի արդյունք։ Օրինակ 9 պաստել ասեմ, որ դեպք էլ արձանագրված ունեցել ենք 15 ավելանց նույն հասցեում գրանցված, պարզվել է արցախցի ընտանիք է ու որևէ խնդիր չի առաջացել։ Ուղղակի մեծաքանակ են եղել բնակիչները։ Տիգին Մելոյան, կարող եմ խնդրել Գյումրիի հետ համեմատականը մի փոքր ավելի խորն անեք, որովհետև ես հիշում եմ ամսի 30-ի ընտրություններին, մենք էլ ես նույն ժամն էր, որ խոսում ենք միասին արձանագրված ընտրախախտումների մասին, եթե համեմատեք Գյումրիի հետ ընտրությունների հետ, այստեղ ինչ կարող եք ասել, ինչքանով են տարբերվում, այնտեղ էլ ավելի շատ ընտրախախտումներ եւ այլն, հիշում ենք մի ընտրատեղամաս կար, որի հարևանությամբ այդ հենց այդ շտաբը, ասեմ, որ հենց իմ կազմակերպության դիտորդի կողմից է հայտնաբերվել, այո, ինչքան էլ որ ասում են շտաբը պետք է լինի տեղամասային կենտրոնի շենքում, որպեսզի դա համարվի խախտում, դա այդպես չէ, մենք նաեւ ունենք վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով հարակից շառավղով նեյտրալության պահպանման կանոն, այսինքն տեղամասային կենտրոնից 30 մետր քառակուսի 50 մետր քառակուսի հեռավորության տարածքում 30 րոպեից ավել շարունակական որևէ անձի ներկայությունը արգելվում է։ Գյումրիում մենք մշտապես այդ խնդիրը ունեցել ենք, պարբերաբար մարդիկ որոշ տեղամասերում հերթապահություն են իրականացնում, անընդհատ մեր դիտորդները ստիպված պետք է դուրս ելնեին ոստիկանների ուղղորդմամբ այդ մարդկանց այդ տարածքներից հեռացնեն, հետո էլի վերադառնում են։ Այստեղ այս պահի դրությամբ այդ մասշտաբային ու նույնակի կրկնությամբ ես դեռևս տենց արձանագրում չունեմ։ Ձեր կարծիքով Գյումրիում այդքան ահազանգերը նպաստել են, որ վաղ շաբաթում նույնը չկրկնվի, թե դե եթե ես լիահույս եմ, որ նպաստել են, բացի այդ